Պաշտոնական Երևանը արդեն երրորդ օրն է լուրը, չի արձագանքում Բաքու ուղարկած 6 կետանոց պատասխանի շուրջ բռնկհնարկումներին։ Մանիպուլյացիա, ցեփական զգացմունքների արտահայտություն, ամենից բացի կարևորից, ինչպես են տեսնում հայ-ադրբեջանական բանակցությունների օրակարգը։ Ուրբաթ օրվանից Նիկոլ Փաշինյանի անդիմախոսները այսպես են մնուտագրում Ադրբեջանի 5 սկզբունքներին հայկական 6 կետանոց արձագանքը։ Բաքուն մարտի կեսին հրաπαրակեց խաղաղության պայմանագրի բանակցություններում իր 5 պահանջները։ Առաջին իսկետով դր ազկային ամբողջականության ճանաչման հարցը։ Կարի իրալիս տարածքային պահանջներ չունենալու կետ, նաև ճահմանազատում իրականացնելու դիվանագիտական հարաբերություններ հաստատելու կոմունիկացիաները բացելու մասին դրույթներ։ Երևանը նույնն օրը հայտարարեց, թե պատասխանել է, բայց երկու ամիս չէին հստակեցնում միայն ընդհանուր դրույթներով խոսելով ինչ են գրելի պատասխան։ Ուրեմն հայկական կողմի արձագանքն ադրբեջանի կողմի փոխանցած ադրբեջանի հանրապետության եւ հայաստան հանրապետության միջեւ հարաբերությունների հաստատման հիմնական սկզբունք Եվ հաբդերջերից հաթուկ հասարակություններով դեսպան նշանակված Էդմոն Մարուկյանը անցած ուրփա թ-1-ի եթերում ընթերցեց Հայաստանի վեց կետերը։ Երևանը պատասխանել էր, ադրբեջանից Հայաստանը տարածքային պահանջներ չունի։ Թվարկելով ամսաթվերը գրել էին հայկական կողմը կարևոր է համարում ապերազմից հետո ընթոնված երրակողմ 3 հայտարարություններում ամրագրված բարտավորությունները։ Այս ձևակերպմամբ էլ բառացի ընդդում էր Մարուկյանը։ Բարձրացրել են ռազմագերիների վերադարձի հարցը, պատասխանատվությունային հայտնել հարաբերությունների կարգը։ Ման միջպետական հարաբերությունների հաստատման բանակցություններ սկսել Ադրբեջանի հետ։ ՄԱԿ-ի կանոնադրության, քաղաքացիական ու քաղաքական իրավունքների միջազգային դաշնակրի եւ Հելսինկյան yezrapaki ակտի հիման վրա։ Էստեղ է որ ամրագրված է ազգերի ինքնորոշման իրավունքը։ Այսպես Մարուկյանը ընդհանուր պատասխանում էր քննադատություններին, թե ինչու իշխանությունը հստակ չի ասում, որ Արցախը չի տեսնում Ադրբեջանի կազմում։ ինչ Բայց այդտասել པարծ չդարձավ, եթե Հելսինկիյան եզրափակիչ ակտով ամրագրված ազգերի ինքնորոշման իրավունքը Արցախի ապագա կարգավիճակի համար են շերտում։ Ինչու՞ դա նույն կետով չեն արել, որտեղ խոսել են Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի մասին։ Արձագանք առության խոսնակը Չի արձագանքում Ազատության Զանգերին ու նամակներին, իսկ ժամանակին լրատվամիջոցների համար հասանելի նախին ընդդիմադիր Էդմոն Մարուկյանը մի քանի օր է հրաժարվում է արձագանքել հնչյող քննադատություններին։ Ազատության նա այսօր էլ փոխանցեց հայկական կոմի համար որը կարևոր է որ հայկական ներքաղաքական կյանքում հիմա շարժման առարկա է որ հիմա նաև այս թեման բացվի էլի հայկական կոմի համար հիմնարար է լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգության իրաշխավորման նրանց իրավունքների եւ ազատությունների հարգման ինչպես նաև լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի որոշման հարցերը Կարքավիճակի հարցը բացացրել է Հայկական կոմիտե, չի բացացրել։ Նոյստադ կետն է։ Բացացրել է։ Այս cbind-ը չի կարելի անգամ դիտարկել որպես կարքավիճակի հարցը բանակցություններում ընդգրկելու առաջարկ, անմիջապես արձագանքեցին ընդդիմадիրները։ Հայկական կոգմի համար Լեռնային Ղարաբաղի վերջնական կարքավիճակի հարցի սկզբունքային լինելու մասին մի cbind, որում որևէ բան ասված չէ, թե ինչպեսի կարքավիճակ կամ թե ապագայում այդ հարցի լուծման ինչպեսի մեխանիզմի առաջարկում Հայաստանը։ Facebook-յան գրառումներ արել առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի մամուլի նախկին խոսնակ այժմ նրա ռեկովարաց հագի փոխնախագահ Լևոն Զուրաբյանը։ Իսկ Վարչապետ Փաշինյանի հրաժարականի պահանջող ընդդիմությունն ասաց. «Էլ ավելի են համոզվել։ Փաշինյանի կառավարությունը Արցախը տեսնում է ադրբեջանի գազում»։ Կարող է Նիկոլ Փաշինյանը եւ այդ իր հատուկ հասարակություններով սпасարկուն կոնկրետ հայտարարել, որ Արցախը Երբեք չի կարող լինել Ադրբեջանի գազնում եւ իրենք այդ ճանապարով լույսում չեն տեսք։ Իսկ այն մնացածը մանիպուլյացիա է թե ի վերջո ինքնկազմունքների հիմն վրա են ընդանալու խաղացման պայմանագրի բանակցությունները առայժմ པարս չէ։ Մինչ Բաքուն Հայաստանի վեց կետանոց պատասխանը առաջարկ չի համարում, Երևանը ընդունում է օրակարգում եւ հայկական եւ ադրբեջանական դրույթներն լինելու. են լինելու։ Իդեպ արդեն շփատներ շարունակ հայկական կողմը չի հրաپارակում, ովքեր են ընդգրկված ճահմանազատման հարցով հայ-ադրբեջանական հանձնաժողովում։ Չնայած Բաքվից ընդունեն համաձայնեցրել են կառուցվածքը, ըստ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզույանի նույնիսկ սահմանազատման եւ սահմանների անվտանգության վերաբերյալ երկկողմ հանդիպում է անցկացվելու Բուդիթ օրգանիզավորելա դուստարոյնը վстречи двух комиссий по делимитации пограничной безопасности Բայց ոչ կազմը ոչ քննարկվելիք հարցերի օրակարգը ոչ էլ այն թե արդյոք արդեն սահմանազատման երկկողմ հանձնաժողովն է աշխատանքները սկսում Պաշտոնապես չի հաղորդվում